Արդյոք ես հիմա ձեր համար վիդեոն նկարում հիվանդանոցից, դուք ինձ ցած վատերը դեռ չեք տեսել։ Ես թունավորվել եմ դաշիրպիցայից ու երեք գիշեր անցկացրել եմ հիվանդանոցում։ Ասեմ, որ դրանից առաջ մեկ օր առաջ էլի ամբողջ օրը վատ եմ եղել, բայց փորձում եի տանը ինքնուրույն ինչ-որ բաներ անել, չգիտեմ, թեյերով կամ շատ հեղուկ օգտագործելով դուրս գալ այդ վիճակից, բայց հետո հասկացա, որ անիմաստ է։ Ահա որ անտանելի ցավում էր փորս, ծրտ խառնոցուն էի ու մնացած նշանների մասին ընդհանրապես չխոսեմ։ Եթե ձեր մոտ էլ այդ նշանները դեռ կան, դուք էլ անպայման դիմեք բժշկի։ Իմ փորձից ձեզ ասում եմ, որ ինքնաբուժությունը լավ գաղափար չի, ու եթե այդ վիճակում եք, միևնույն է, կարիքը զգալու եք բժշկի դիմելու, ինձ որ այդ արեք հնարավորինս շուտ, այնինչ ես շատ եմ ափսոսում, որ ուշ եմ եկել, որովհետև արդեն ես բավականին վատ էի, երբ որ հասա հիվանդանոց։ Իմ ես թունավորվելու պատմությունից մենակ մի հոգի կա, որ շատ ուրախ է, նո չէ, մի հոգի չէ, այդ վատ կոմենտ գրողներն էլ ուրախ կլինեն, բայց շատ ուրախ է նաև Հայկը, որովհետև մենք ինչ ծանոթացել ենք, ինքը ինձ ասում էր դաշտիրպից է մի կեր, ասում էր մարդ ավելի լավ է սոված մնա, քան գնա այնտեղ հաց ուտի։ Հիմա ինքը ինձ ասում է, որ ինձ տեղն է, ու ընդհանրապես տեղն է բոլոր են մարդկանց, ովքեր ընտրել են տեղից հաց ուտել, ու չգիտեմ, ես էլ երբևէ պիցա կուտամ, թե չէ, կամ գոնե ուրիշ տեղից կուտամ, թե չէ, որտեղ հենց հիմա պիցայի տեսքը հիշում եմ, սկսում է էլի իմ փորը ցավալ։